Բարե բոլորին, մեր երկրորդ կոնկուրսն է, դուք մեր առաջի կոնկուրսը արդեն տեսել եք Living-ի հետ, հիմա մենք Fencing Systems-ի հետ ենք հանդիպում այսօր, մեր արդեն այս տարվա երկրորդ կոնկուրսն է, շատ հետաքրքիր աշխատանքներ ունենք արած, ես հիմա մի հատ արագ ցույց տամ մեր արդեն կատարած աշխատանքները բոլորի, մեր մոտ Լեհաստանից հյուրեր կան, որ չգիտի ասեմ, մեր Լեհաստանից հյուրերը մեզ հիմա հետևում են, իրանք Fencing Systems-ը իրանց ապրանքանիշն է ներկայացնում Հայաստանում, ու իրանք էլ հիմա մեզ միացել են Լեհաստանից ու online ռեժիմով հետևում են, դրա համար Fencing Systems-ը զուգահեռ կթարգմանի իրանց, որ հասկանալի լինի, թե մենք ինչ ենք խոսում. Greetings from everybody. Now Hayk is showing us the works of all the participants. You can see the picture and the number. So each of us has to choose first and second places for the design work, and to pick two designs which are the best in our opinion for organization of the voting. Okay, for this moment we have already chosen two of these. Okay, but we are not saying it now. Please keep it for yourself. Yes, definitely. Thank you, ma. Yes, Kasem, link a katam mes. Yes, link a katam. Yefort kahaytare Martin to link a patrasta. Մենք այդ լինքով կմտնենք ու ես մի հատ ցույց կտամ տեստը, ոնց ենք անելու այդ քվեարկությունը։ Աշխատանքները ամբողջովին մի հատ այսպես թերթեմ, շատ բոլորը ապրեն, ես մի հատ իրանց ասացի միջև այդ, հիմա էլ եմ ասում, շատ ծանր աշխատանք է եղել բոլորի համար, նամանամանդ որ երկրորդ կոնկուրս ենք արել, այսինքն երկու կոնկուրս ենք արել, մի հատ չի եղել ու բավականին բարդ է եղել շատերի համար անելը, որովհետև մարդիկ կան նորեն, մարդիկ կան հինեն, նորերի համար ավելի դժվար է եղել, քան սեհների համար բնականաբար, բայց բոլորը կարելի ասել շատ լավ հաղթահարել են այս դժվարությունը. Սա մեր աշխատանքներն էին, ես ինչ որ հիմա ձեզ ցույց տվեցի, եթե դուք ինչ-որ խոսք ունեք ասելու միջև քվեարկությունը, խնդրեմ ձեզ, խոսքը փոխանցեմ ձեզ, դուք ինչ-որ մի բան ունեք ասելու, ասեք, հետո սկսենք։ Ես ուզում եմ գրիպտի բոլոր մասնակիցներին ևս մեկ անգամ ողջունել, ասել, որ հրաշալի գործ են արել, այս կարճ ժամանակում, այս պայմաններում մեկուսացման առանց շատ հանդիպումների, առանց նմուշների, այդպես մանրամասն ուսումնասիրելու, նայելու, իսկապես շատ լավ աշխատանք են կարել բոլորդ, շատ ապրեք, բոլոր 16 մեջը, թե որ աշխատանքներն էլ արժան են մրցանակի, բայց դե ստիպած ենք ընտրել երկուսին դրանցից, ամեն դեպքում բոլորդ էլ հաղթողեք, շատ ապրեք, երեխեք, բոլորի հետ էլ մենք պատրաստ ենք հետագայում համագործակցել, շատ մերսի։ Also very difficult for us to make a choice, we discussed a pretty long time, because all of these works designs are very equal, and yes, that was really really hard to decide which two of these can be granted, but we had to, so we have our numbers, so we can keep it secret by this moment still, I guess. Yeah, we should. And yes. It's really good job for all of you. And we would like to say something. Yes. We prepare something which is very new. This is our vertical gardens in projects. Oh. So you can find. This is really something new, and we've got also something for Armenian market. Wow. And we will see.
Just catalog, yes. Yeah. Wow. Our wall, oh, it's so nice to see it. So we would like to send two of that albums just for the winners, for the second place. So really good job. Thank you for doing competition. That may be the inspiration for you for the future work as well. So. Yes. Thank you. Ու նաև բոլորին մաղթում էին ամենակարևորը առաջ անգամ իրանց այդ կատալոգի մեջ Հայաստանում արված պրոյեկտը դեր դեպի որը որ մեր համար շատ ուրախալի փաստ է։ Դա շնորհավորում ենք, շատ լուրջ փաստ է, շատ ուրախ ենք։ Շատ ուրախ ենք դրանցը։ Ուրախանում եմ, շատ եմ ուրախանում, երբ որ տեսնում եմ արդյունքները, որտեվ այդ չգիտեմ։ Նույն տենց մի քիչ բարձր է հնչում, բայց այն որ ծնողը երեխայը ուրախանում է, հիմա տենց չի, ճիշտ է, բայց ես ինչ-որ չափով իմ ներդրումը կա այս ամեն ինչի մեջ ու շատ ուրախանում եմ, որ ինչ-որ մի բան ստացվել է կամ մարդիկ արդյունք են կարողանում ասել, որտեղ մարդիկ կան, որ շատերը, հա, որ լրիվ զրո, այսինքն ընդհանրապես տեղեկություն չունեն, ընդհանրապես ոչ մի շփում, նույնիսկ համակարգ չէ, թեթև ծրագրային առումով չեն ունեցել ու հիմա որ ցենս բաներ են կարողանում անել, ես շատ ուրախանում եմ։ Okay, սկսենք։ Ուրեմն ես հիմա քեզ արագ ասեմ, ընթացքն եմ ցուստալու, թե ոնց են քվյարկելու ու ընթացքը դանդաղ արդեն ասեմ, որ հասցնենք դուք իրանց հետ հարկանեք։ Հիմա այս էկրանը շեյրեմ անում, որ մենք բոլորս տեսնենք, թե ինչ պետք է անենք։ Okay, հիմա տեսեք ինչա կատարվում մեր մոտ։ Ուրեմն համար 7, համար 9, առաջի տերի համարին համար 7, ոպա, համար 7-ը, համար 7 և համար 9-ը, առաջի տեղի համար են պայքարում, և երկրորդ տեղի համար, նորից համար 9-ը, 5-ը ձայնով, դա, շնորհավորում ենք, ժողովուրդ, համար 9-ը, առաջի տեղ, Սևիլ Ակոսակյան, համար 7-ը, երկրորդ տեղ, Նայրան դեմ Խաչատրյան, Սևիլան սովորելա անցած տարի, ճիշտ եմ ասում Սևիլա, թե նախ անցած, անցած տարվանից է Սևիլան եկել սովորել, ինտերիա դիզայնին էլ մասնակցել, հետո արդեն վերջ, արդեն երկար տարի, մի տարի կլինի, մոտավորապես մենք իրար հետ մենակ կոնկուրսների դեպքում ենք շփվում, որպես ոնց որ դաս, հա, եթե սենց սա կարելի է համարել, Նայրան է, այս անգամ էլ ինքը հաղթել, ինքն էլ 6-րդ ամսվա ուսանողի է արդեն, որը որ նոր ավարտել ենք 3D Max-ը ու Photoshop-ը, հիմա սկսում ենք անցնել արդեն մեր Articad-ի և ինտերիեր դիզայնի դասընթացների։ Այսքանը, շնորհավորում եմ, շատ ուրախ եմ, շատ լավ աշխատանք։ Որպես մրցանակ ինչ են ստանում, դուք էլ դա էլ ասեք, որպես մրցանակ առաջի տեղ և երկրորդ տեղ ինչ են ստանում մեր մասնակիցները։ Առաջի տեղի մասնակիցը հաղթողը ստանում է 100,000 դրամ դրամական պարգև, երկրորդ տեղի մասնակիցը ստանում է 50,000 դրամ։ Հիմա երևի խոսենք, հա, դրամասի թե ովի չա ընտրեք, որտեղ իսկապես իմ աշխատանքներ որևէ մեկը ոչ մի տեղ չմտավեց, մեղվածը։ Okay, հիմա բացենք, հա, Հասնիկի ձեռագիրը սաղ ճանաչում են, հա, Հասնիկը մեր նախկին երկու կոնկուրսներում հաղթող է եղել, երկու անգամ իրարետելից։ This is the work which I liked the most, and I gave the first prize to this. And for the second place, I chose. Let me say, yes, երկրորդ տեղի համար ընտրել էի IS համար 12-ը. Համար 12-ը, number 12 was the second. Դա էլ ազդեցի աշխատանքը։
Այդ կարող եք դաշտոցներ եք դուք արել, դաշտոցներ։ Իսկ ոլա դաշտոցը արել։ Սուրենն է դաշտոցը։ Երևան ջան, դու ես էիր հավանում, Սուրեն Արությունյան։ Ես 12-ը ու 14-ը հենց էլ մինչ էլ չկնորոշվեցի առաջինը, որը երկրորդը որը, բայց արդեն իրական չի։ Ես 12-ն ու 14-ն եմ ընտրել, եթե չեմ սխալվում, 12-ը առաջի տեղի համար, 14-ը երկրորդ։ Իսկ մեր հյուրերը ում են ընտրել։ Our choice was number 9. Ah, this is Kishta. Number 9, okay. And second place? And number 7. Number 7. Excellent. So you are satisfied with the result? Actually, I chose 9 and Pavel chose 7. Number but, 7. Yeah, but... Well, shut up, that's it. Հա, ցած լրիվ գծած ստացվեց պաստորեն, հենց իրանց ցանկությունը ավար պատասխանեց մեծամասնության ցանկությանը։ Ապրեք, ժողովուրդ, շատ ապրեք բոլորդ, իսկականից, չգիտեմ, ես շատ ուրախ եմ տեսելով այդ ամեն ինչը, ով էլ չի հաղթել, իսկականից հաղթանակա մենակ են, որ դուք այս մակարդակի հասել եք այս մակարդակի անել, որ բոլորը, ով էլ նայմա, այս նախքին աշխատանքներն էլ տեղադրած, բոլորը նայում են կայքերում ու սաղ ինձ գրում են, ես ինչ լավ է, ես ինչ գործեր են անում, երեխեքը ապրեն, շատ պոզիտիվ արձագանքներ եմ ստանում իրականում, այդպես շատ ուրախ եմ, հուսով եմ կշարունակենք էլի հետաքրքիր բաներ կկազմակերպենք։ Անպայման, it was very interesting and very good process, and Hayk is always saying that he receives a lot of good messages about the works of his designers, of his students, and they are, that all the works look professional, and he is proud of his students. I can say in commit color master որ շատ հետաքրքիր փորձ ու experience ունեցանք. It was very interesting experience for us to participate in such a voting process, online voting. It was really fair, transparent and very interesting. Գիտեք շատ լավ նախաձեռնություններ եւ չնայած որ կարանտինային պայմաններում ենք գտնվում, դա մեզ չհանգավեց որպեսզի անենք հապանցիկ բաց եւ շատ հետաքրքիր ընտրության process։ Այդպես։ Do you have anything to add, Pavel Danuta? Yes, we agree that was very very nice experience. Even we discussed last week, we've been very very excited waiting for this day, for this moment of voting and meeting online. So also for us this is a great pleasure and very nice experience. We hope that we could see you in real, maybe very soon. Yes, the plan is made. We hope too. But we'll see, never have. We don't know what's gonna happen. So maybe. Yeah. Okay, thank you, colleagues. Pavel Danuta, thank you for your time. Yeah. Be sure that now you have 16 more fans and users of Pixel Garden products, and we'll keep trying to promote the product among all Hayk students and other architects. Yeah. So thanks again, everybody. Առայժմ շնորհակալություն բոլորիս։ Շնորհակալություն։ Բարի։